Nach der Eli Asale war du ging nur in Next, der mir das genommen schon man kann so lute che. Es schat alle kannst na mes amen in Chivrayov, es sa plotere in chi amar en pet gali, vor men kuzum enk mi ati grafiki mech nerarenk mi kani yenta, ma espes asas grafikner kam yenta patkerner. Stav haskanak es axis-e inch a irenits nerkayatsnum, karank ban anenk. Mi hat nakari mech փոքր մի հատ անկյունում օրինակ ուրիշ գրաֆիկներ առանք դա կատարվում է այս axis-ի միջոցով որին մենք տալիս ենք գետի կոորդինատները այսինքն 0.65 0.65 0.2 2 լայնություն ու բարձրության համար են, իսկ ես սկզբի երկու հատը այն կետն է, որից պետք է սկսվի այդ գրաֆիկը։ Այստեղ հետո էլի մի գրաֆիկի մեջ երկու հատ նկար որպեսզի լինեն, էլի այդ axis-ների միջոցով կատարվում են։ Սրանք արդեն ցանց է ստեղծվում գրաֆիկների։ Մանրամասները դες արդեն չեմ ասում, բայց դա կատարվում է սապլոտի միջոցով։ Իրան երկու հատ արգումենտ ենք տալի որպես ոնց որ մատրիցի չափ կարելի ասել, այսինքն 2-ը 3-ի վրա, 2 տող 3-ն ու օրինակ ցիկլով կառավարում ենք թե ոնց որ 1-ից դե 6 հատ բանա լինելու, էլեմենտա լինելու այդ այսպես ասած մատրիցի մեջ ու տենց այդ ինդեքսը տալով ասում ենք թե ամեն մի տեղում ինչ նկար պետքա լինի, օրինակ ստին ինչ որ սինուսի 20 անգամ i ինչն ենք տալի, իրա կորը գծում է, որպեսզի պատկերացնենք, որ տեղում, որ նկարն է գծում, այսինքն ոնց որ հաշվարկը ոնց է կատարում, ստեղ այս կոդը, որ աշխատացնում ենք, տենում ենք, որ հաշվարկը գնում է տողերով, այսինքն 1, 2, 3, 4, 5, 6. Ու նաև ոնց որ Միքայլով հասկանում ենք նաև ոնց կարանք ինչ-որ տեքստ գրենք նկարի մեջ, ստեղ օրինակ տալիս ենք այդ տեքստի վայրը, որտեղ որ ուզում ենք լինի ինքը, ինֆորմացիան ենք տալիս string-ի միջոցով, chaps-ն ենք տալիս ու նաև թե ոնց պետքա դա դիրքավորված լինի։ Այստեղ մնացած մասը վերաբերվում է բան, գրաֆիկի վրա ուրաման սլակներ ավելացնելու։ Ես անգամ միգուցե սրա վրա շատ չկենտրոնանամ, բայց այստեղ տվյալներն ենք քաշում մեր գործողությունից հետո տվյալները հայտնվում են այս մեր directory-ում, հետո ներմուծում ենք այդ տվյալները, առաջի 5 տողերն ենք տեսնում, ինչ-որ ծնունդների հետ կապված ինֆորմացիա է, կարծեմ Ամերիկայում, ստեղ նաև ինչ-որ օրինակ է, որտեղ կիրառվում է query method-ը, որին տալիս ենք մենք string, ինչ-որ գործողություններ ենք նշում, որ պետք է կատարվեն, բանի այդ data frame-ի կամ առասարակ գլոբալ ինչ-որ փոփոխականների հետ, այս շնիկով հայտարարում ենք գլոբալ փոփոխականների անունները։ Ու ինքը այնց ֆիլտրում ենք ինչ-որ ենթաբազմություն մեր տվյալներից, ու դրա վրա արդեն ինչ-որ գործողություններ ենք կատարում, նախ ստեղծում ենք ինդեքսներ, այստեղ ինչ-որ error ստացանք, ինչ-ա կատարվել, այստեղ ինչ-որ այնեիներ ունենք, հա, աշկից մեջը։ Այսինքն թե image n-ի արժեքներ ունենք, դրա համար ստեղ նախ մեզ error-ը է տալիս, եկեք այդ n-ները ջնջենք կամ նախ մենք քանի հատն հետո նոր ջնջենք։ Շաշան ձեր ցանոց փոլիս սկսելու կտարտել։ Ինտերնետի ինչ-որ խնդիր ունեմ ես, բայց դրա դեմ չգիտեմ ոնց աշխատեմ, սովորաբար չի լինում այս խնդիրը։ Ուրեմն այդ day image ունենք 480 հատ բացակայող տվյալ, իսկ ընդհանուր առմամբ քանի հատ տվյալ ունենք, ուշում 15,000 հատ տվյալ ունենք, այսքան եկեք ջնջենք այդ բացակայող տվյալները drop any method-ով in place, հիմա ստեղ սա պետք է որ արդեն աշխատի, մեծ չաշխատեց, ինչ որ ասեմ 20 հատ չնայած դա ոչ մի գործողություն չի կատարվում, ինչ որ մեկը այս քայլերը արել է,
99-ն ունենք ստե դրա համար 99-ը ստեղ ազդում է էլի Which here can I see? Which are the panel of argument? Columns, level, levels, labels. The lock of Chipati, bananing, dimengeli. Miss Petka index in the tank. Ah, me work and bank are uncoming. Lock of masking on engeli. Այստեղ ուզում եմ ինդեքսը վերցնենք։ Ինդեքսը վերցնենք true false-ը, այսինքն դա կարող ենք MP where of MP versus ու կարծեմ ինքը ասես մի բան է տալիս։ Այս MP where-ը ֆունկցիա է, որը boolean array-ը սարքում է ինդեքսներ, այսինքն զուտ վերադարձնում է այն ինդեքսները, որտեղ որ true է։ Ինքը մի քանի բան է վերադարձնում, դրա համար առաջինն է մեզ հետաքրքրող array-ը, ինքնուրույն կարաք մի հատ աշխատացնենք, նայեք իր վերադարձրածը ինչ է։ Կարճացած մենք ստեղ այն տողերը վերացեցինք, որտեղ 99-ն է գրած, ու միգուցե այդ 99-ը գրած է այն տողերի համար, որտեղ տվյալը բացակայել է, այնց երևի տվյալներ կազմողը որոշել է, որ բացակայող տվյալների տեղը գրի 99-ը, բայց մեր error-ը ելի չլուծվեց։ Ինչ նախնքերը դիզալտուինս նորմալ կարող է ինչ որ ամիս 30 օրա հիրակողը 31-ը գրած այս տրանսֆորմացիա բայց հետաքրքիր է այս տվելները շուտը մնացած անգամ մենք ինչ ենք դիտարկել որ նորմալ աշխատել է կարող է MP where-ից հետո միացել պետքա 0 լինի չէ մեր այդ MP where-ի հետ կատարած գործողությունը մեր խնդիրը լուծել է 99-ը տվյալը էլ չկա Ուղղակի ինչ որ մի ամիս երևի 30 օր է, բայց իր տեղը 31-ը գրած։ Այդ է խնդիրը առաջացրել, թե ջեմ, թե որ մնացածը նորմալ լինի։ Լավ, եկեք այդ ամսաթվերի բանը մի հատ դնացնենք։ Կարո՞ղ եմ։ Ինչ։ Իսկ ընդեղ ինչ ենք դատասեթ սարքում, հետո այդ փրցի վրա բանան։ Ինչն ենք դատասեթ սարքում։ Ահա նկատի ունեցտեղ այս դատասեթը։ Արդեն չնիշում եմ դանը ինչի համար են կարող։ Լավ է։ Ես սա բան կանամ եմ այդ նախորդ դասընթացի այդ դասից դատասեթը մի հատ նայեմ։ Կամ լավ է դրա վրա ժամանակ չկորցնենք, ինքը դասը անջատենք։ Մենք մի հատ 31-ը ջնջան զուտ որպեսի ստանանք գրաֆիկը։ Նշան ջան, այդ մասը նայում ենք, որ մենակ սելակտների համար այդ սելակտները դենակ ոնց կդրվում գրաֆիկի վրա։ Պետք է կարանք մենակ վերջի բլոկը աշխատացնենք, վերջի բլոկի մեջ այդպես դបាន տպում է, էլի։ Իսկ թե այդքան է հերիքա։ Վերջի բլոկ ասելով ինչ նկատի ունես։ Այդ 15-րդ հա, սանկատի ունես, հա։ 10-ի վերջի բլոկը։ Հա, չէ նկատեցի ովեր ասում, բայց լավ բան ասեց։ Ընդհանուր գաղափարը այն է, որ այս սլակների բանը ծանոթանայինք, ոնց ենք նկարի վրա սլակները ավելացնում, ու դա տեղի անունում ես annotate ֆունկցիայի միջոցով, ինչ-որ cosinus-ի բաներ ենք, cosinus-ի գրաֆիկ ենք գծում, ու ենթադրենք, ուզում ենք, որ ինչ-որ local maximum-ի կետը նշենք, իրան տալիս ենք ինչ-որ x, y կետ,
որտեղից ինքը բան էր անում, որտեղ ինքը պետք է ցույց տար, այսինքն շոր կետ ենք ասում, որտեղ ինք այդ աղերը պետք է ցույց տա, հետո տեքստի ոնց որ տեքստի համար այս կոորդինատները բանն էին, երկյան 5-6, ոնց որ այդ կետի նկատմամբ ինչ որ երկյան 5-6-28-1 գտնեք փոխանք, ես արդեն չեմ նիշում իսկի այս գրաֆիկից դուրս եկանք, որովհետև ինքը 8 արժեք չկա, ի՞նչ ձեր էկրանը չի, մեր ձեր էկրանը աչքի չի փոխվում, մեր մոտ drive-ի էկրանն է, միասած դա ձեր մոտ էլա տոնս նա չա ստեղ բանը յարը ես մի հատ լավ ասացիք, ես pause-ա եի տվել էկրանը, ստեղ էս ամենավերջի վանդը կը որ աշխատացնում ենք, արդեն մի հատ բարձ օրինակի վրա կարող ենք հասկանանք ոնց ենք անում, որ աղիղներ բաները հայտնվեն մեր գրաֆիկի վրա, այս առաջի XY-ով տալիս ենք, թե որ կետի վրա պետք է այդ աղիղի սլակը ցույց տա, այսինքն այստեղ by default sense էր գրած, դա որ անում ենք, արդեն այդ մեր աղիղը ցույց է տալի այդ կետի վրա, այստեղ այս arrow props dictionary միջոցով կարանք տանք բանի այդ աղիղի հետ կապված ինչ որ ֆորմատի հետ կապված ինֆորմացիա, այստեղ էս XY տեքստը ինքը բան է, ոնց որ ասում ենք, թե որտեղից պետք է տեքստը սկսվի, այստեղ 5-16-ը տված, ուրեմն էս երկրորդի դեպքում էլ 2-6, դու մի տեսակ հասկանալի է դա, բայց այս առաջ օրինակում 5-10, հա, այստեղ մի վարկյան այս տեքստ կոորդինատները տանա, իհարկեն այս տեքստ կոորդինատով ասում ենք, թե ստեղ ինչ ենք տալիս մենք, էլի, եթե ոչ մի բան չենք նշում, այդ նշանակում է տեքստի սկիզբն ենք տալի, իսկ ես հիմա սա եթե անեմ ու սենց աշխատացնեմ, ինքը տեքստը 5-16 տանից սկսեց, Y-ի 16 արժեքի դեպքում, բայց ստեղ կարում ենք մենք ինչ-որ բաներ տալ, ինչ որ տարբեր կատեգորիաներ տալ, ըստ դրա ինքը այդ XY տեքստ արգումենտի կոորդինատները տարբեր ձև ընդունում, այս offset points-ը բացատրությունը դրա չեմ հիշում ինչ էր, ինքը որպես դա հասկանում, պետք է դոկումենտացիայից վերհիշել, XY տեքստ, տեքստ կոորդինեյտս, offset points, մեկ offset pixel, offset points-ը offset from XY value. Այսինքն այս XY արժեքի նկատմամբ ոնց որ ըստ երևույթին 6-28-ին գումարում է, հա, 5, թե ինչի գումարում ենք, ովերը չի ասում, ինչ էր անում, մենք ենտես է դնենք 10, ինչ-որ մեկը կարա ասի սա ինչ էր անում, ոնց որ այդ կետին որ ցույց է տալիս, չէ, կետից ոնց որ XY որ տալիս ենք 1.10, չէ, այդքան ինչ որ միավորով այդքան աճ ու վերև առնում, այս դեպքում երևի այդ որ մենք իրան բալվում չենք տալիս, չէ, անընդհատ, այսինքն ինքը երկու կետերի մեջ ոնց որ դելտա X ունի, ասենք ասած, երևի հետո միավոր վերցնեմ, ես տենց եմ հիշում, որ ինչ որ մեր տված կետի նկատմամբ է ինքը տեքստի տեղը որոշում, բայց հիմա ինչ որ ես օրինակի վրա չեմ պատկերացնում ինքը ոնց անում, այս երկրորդ դեպքը կարծում եմ բոլորի պարզ է, հենց բացարձակ ձևով որոշում է տեքստի սկսվելու տեղը, բայց առաջինը պետք է տենց շուտ հարաբերական բան լինի, ուղղակի այսքը ոնց որ սկզբնակետ դնում է այդ կետը, էլի, որը ոնց ես տալիս, այսքան էս 1.18-ը որպես սկզբնակետ, չէ, այդ 6.28 ու 1-ը, 6.28 ու 1-ը, 6.28-ը, լավ, ենթադրենք 6, դե էս է այդ կետը, 6.28 ու 1-ը, այսքան հիմա սրանից ասում ենք, թե միավոր աճ է գալի ու 16 միավոր վերև, որը չի լինում, էլի, ահա, բայց ոչ թե հենց մի միավոր է սթիքսի, այլ ինքը մենք միավոր կետերի, հենց էս points-ը, այլի, հա, լավ, հիմա ոնց որ ասում, it makes sense,
Meta'ste pixels գրածելներ։ Ոնց որ այդ դեպքում կլիներ մի pixel-ը աճ ու 16 pixel վերև։ Այ 16 տեղ որ 163 ես մա ավելի տեսնի կլինի, համ pixel-ի համար, համ կետերի քանակի համար։ Բայց 160 շատ է։ Հիմա մեծ փաստացի pixel-ը pointer-ը տարբերություն չի տալի մեր մոտ։ Դե այդ փոփոխությունը քիչ է, տարբերություն չի գրածում։ Հավատացնում, բայց երբ շատ է։ Դե այսքանը 160 pixel-ը ավ կա աչքով ասի։ Ունեն բանն է, ինչ որ տալիս։ Նավ կարող է կոնկրետ տեղ համարեն ինը չափերը։ Ամեն դեպքում կարծում եմ ես բացարձակ բանով ձևը հերիք է, կարա բավարար լինի այն դեպքում, երբ որ մենք ուզենանք ինչ-որ ավելներ ավելացնել մեր գրաֆիկի վրա, իսկ ավելի շատ օրինակներ ստեղ կարելի է տեսնել, ու միգուցե Google-ի միջոցով, ասենք Stack Overflow-ում բանում գրված լինել այդ տեքստ կոորդինատների իմաստը ավելի շատ։ Հա, ու default-ը data-ն է, այսինքն այս data-ի տվյալների իման վրա է ինքը այդ տեքստը բանանում, position-անում։ Մնացած արդեն այդ հետաքրքիր է Google-ի միջոցով։ Իսկ այս birds data-ն ըստ երևույթին մենք երևի նախորդ անգամ ինչ-որ փոփոխություններ ենք արել, նորմալ աշխատել է, հիմա դրա համար ինչ-որ բաներ error է տալիս։ Էդել այդքան շատ էական չի, որովհետև ամեն ինչ արված էր աղերների համար։ Հիմա ես ուզում եմ առաջ անցնենք մենք, որպեսզի հասցնենք այն ինչ-որ պլանավորել ենք անում։ Հիմա դիտարկենք այս 16-րդ ֆայլի մեջ արդեն սկսում ենք երաչափ գրաֆիկներից, իհարկե էլի տենց արագ ենք անցնելու, ամեն ինչի որ կա սնենք ծածկել, բայց ինչ որ օրինակներ կնայենք, որոնց վրա դուք հետագայում կարաք ընթանացնեք, էլի ուզած գրաֆիկները ստանալու համար։ Էլի ինչ որ Matplotlib-ի հետ կապված բաներ ենք մտցնում ու այստեղ էսի 3D plot անելու համար միտեղ օգտագործելու ենք, սա կհասկանանք որտեղ։ Որպեսի 3D բան անենք, գրաֆիկ գծենք, սենց այդ axis ֆունկցիայի մեջ կարող ենք projection argument-ով տանք 3D սենց keyword-ը, ու ինքը գրաֆը արդեն երաչափ է տպում։ Այստեղ առաջի տողով սահմանենք ինչ որ default chaps-եր մեր գրաֆիկի ու ինչ որ բան ենք ստեղծում, սինուսի ու կոսինուսի ինչ-որ արժեքների հիման վրա սենց նկար ենք ուզում ստեղծել, ինչ ենք մենք տալիս։ Նախ նկարը ստեղծում ենք plot 3D ֆունկցիայի միջոցով, որին տալիս ենք x-երի արժեքներ, y-երի ու z-երի արժեքները ստանալու համար նախ z-ի արժեքներ ենք գեներացնում 1000 հատ, տվյալ օրինակում, հետո դրանից կախված x-երի ու y-երի, այս ստեղծեց դեպի վերևնա, չէ՞։ Plot 3D-ով մենք բան ենք անում, գծում ենք այս ուղիղ գիծը։ Իսկ արդեն scatter 3D-ով գծում ենք կետերը։ Հիմա z-ը դեպի վերևնա։ Z-ը դեպի վերևնա, ուրեմն սա x-ն է, սա y-ն է։ Հետո ստանի շատ պատահական թվեր են գեներացնում 15 ստանդարտ շեղումով, հետո դրանից բան ենք x-երի ու y-երի էլի կետեր են գեներացնում ու արդեն տպում ենք այդ scatter plot-ը, որին մենք նաև տալիս ենք ստեղ C գույների համար, որը այդ գույներն է վերցնում են այս accent բանից, ուրեմն color map-ից, որի մասին խոսացել ենք նախորդ դասի ժամանակ այդ color map-երի։ Սա ինչ-որ օրինակեր, որի մեջ մենք երաչափ տարածությունը ինչ-որ կոր գծեցինք ու նաև կետեր գծեցինք, բայց հիմա տարբեր ձևերով կարանք նաև կոնտուր պլոտեր ստեղծենք արդեն երաչափ տարածությունում, դրա համար ինչ-որ երկու փոփոխականի ֆունկցիա ենք սահմանում ու ելի են mesh grid ֆունկցիայի միջոցով ստանում ենք կետերի ցանց, ու այդ կետերի ցանցը բան ենք անում, պատկերում ենք կոնտուր 3D ֆունկցիայի միջոցով, դա էլ վերադարձնում է սենց մի բան, ստեղ այդ կոնտուրի գաղափարը այն է, որ ոնց որ տեսնում եք այս կլորները, իրանք հենց այդ կոնտուրներն են,
Եթե հիշում եք երկչափ կոնտուր պլոտը, որ մենք ստեղծում ենք, ինքը էլի տենց կլորներից էր կազմված, ուղղակի այդ կլորները ոնց որ տպած էին լինում երկչափ տարածության վրա։ Հիմա ոնց որ այդ ամեն ինչը արդեն երրաչափում կարանք տենանք, ու ինքը, ասենք, այդ մեր ֆունկցիան, որ վերևս սահմանել էինք, արդյունքը սենց մենք գրաֆիկա լինում, բայց այս գրաֆիկը սենց ոնց որ կոպիտ ասած դիսկրետ է, այն բանի շնորհիվ, որ մենք տպել ենք կոնտուր պլոտ։ Իսկան այդ ոնց որ սենց շերտ-շերտ ենք էլի տպել այդ գրաֆիկը։ Ալեքսանը արցունի։ Հիմա որ մենք երկու դեպքում տպում ենք կոնտուր, հա, կոնտուր ենք տպում, ինքը բաներ։ Մենք կարող ենք պատկերացում կազմենք դրա 3D գրաֆիկի մասին։ Իսկ ստեյից ասենք 4D-ի մասին ինչ-որ դերակցություններ կարանք ասենք։ Շատ է, ոնց գիտես, մենք 4D առասարակ չենք կարողանում պատկերացնել, ամեն դեպս ես չեմ կարում, ու տենց ինքը այս գրաֆիկը ինչքանով է օգտակար, որ մենք մեր այդ core-ի surface-ն ենք կարում պատկերացնենք, ու առասարակ իր տեսքն ենք ընդհանուր պատկերացնում, բայց ստեղ օրինակ կարում ենք տենանք, որ ինքը ինչ-որ sense ներսի հատված ունի, օրինակ զուտ հենց 3D մեջ ենք էլի իրան ուզում ավելի լավ պատկերացնենք, բայց 4D-ի մասին ինքը մեզ տենց ինֆորմացիա չի տալիս, էլի։ Հա, ստեղ եթե ուզում ենք անկյունը փոխենք, կարանք սենց ինչ-որ view init բան ֆունկցիայի միջոցով դա կառավարենք, տեսեք, ստեղ անկյունը մենք փոխեցինք, իր արգումենտները 60-70-ը տված, այսինքն 60 գրամ, որ սա համապատասխանի, ինքը սկզբի բանը, թիվը ոնց որ անկյունն է, թե ինչ անկյան տակ ենք մենք ուզում նայենք գրաֆիկին, այսինքն հիմա մենք 60 աստիճան անկյան տակից ենք նայում, իսկ 70-ը բանն է, զուտ այս նկարը ոնց որ մենք այս դիրքից քանի աստիճանով ենք պատտում, որ պատկերացեք ասենք իրան 70 աստիճանով վրցում ենք այստեղ, այո, արդեն inline-ը ինչ է ընդք վերևը։ Այս inline-ը ինքը ընդհանրապես ավելի շատ օգտագործվում էր բանի Jupyter notebook-ի ժամանակ, ինքը կարծեմ օգտակար լինում, զուտ մենք դրանով ասում ենք, որ նկարները պետքա տպվի ոնց որ ամեն վանդակից ներքև, թե ինչ ճիշտ ասած հստակ չեմ հիշում ինչ էր ինքը անում, բայց կարծեմ by default ինքը հենց այդ inline-ը դրված է, էլի։ Ինչ-ինչ հետի բացի մենք առաջ գնանք, ես ազոտ, որ գրաֆները ներառված են լինում նոտբուքի մեջ, ինքը by default էտի անում է, հա, այսի կարծեմ բան ենք արել մենք անցած անգամ, որ դիտարկել ենք այս օրինակները, ես ցույց եմ տալ, որ Jupyter notebook-ում, որ այս ամեն ինչը run եք անում, ինքը կարողանում է դուք ձեռքով իրան sense պատտել ու ոնց որ LS գործողությունը կարող չանեք, բայց կարծեմ այդ ամեն ինչ անելու համար սենց բաց այդ պետքա որ գրվեր Jupyter notebook-ի մեջ, այսինքն դուք եթե ձեր լոկալի մեջ ունեք Jupyter notebook, մի հատ ամեն ինչը կարող փորձեք, երբ որ դուք երաչափ գրաֆիկ եք գծում, դուք իրան կարողանում եք սենց մկնիկով բան անել, պատտել ու տարբեր անկյուններից իրան նայել, ստեղ դրա համար այդ inline-ը գրած, բայց collab-ում այդ feature-ը չի աշխատում։ Հիմա այն դեպքում, երբ որ մենք ուզում ենք տենանք երաչափ պատկերի, ուրեմն surface-ը, այսինքն իր մակերևույթը, դրա համար տարբեր ձևեր կան, ստեղ մի հատ triangulation գաղափար կա, որը ոնց որ այդ մակերևույթը ստանում ենք փոքր երանկյունների միջոցով, ստեղ բևեռային կոորդինատներ ենք ներմուծում, որտեղ այս օրինակը բևեռային կոորդինատներով ենք ինչ-որ ստանում, այսինքն սահմանում ենք անկյուն ու սահմանում ենք շարավիղ, ու մենք հասկանանք ինչ գրաֆիկ ենք ստեղ ստեղծում, ինչ-որ կետեր ենք պատկերում առաջին հերթին, տեսեք ինչ-որ կետեր ունենք մենք երաչափ տարածությունում, բայց որ այդ կետերը պատկերում ենք, շատ ինֆորմացիա չենք կարող ստանանք իր մակերևույթի մասին, դրա համար կան սենց plot trio surf ինչ-որ ֆունկցիա, այսինքն triangular surface, այդ երկու բառից ենք առաջանում, ու որ օգտագործում ենք այդ ֆունկցիան, ինքը տեսեք, սենց այդ մեջի փոքր երանգները, որ տեսնում եք, այդ դրանց մասին է ես նոր ասում, ինքը մեզ պատկերացում է տալիս այդ մեր երաչափ բանի պատկերի ընդհանուր
իրա մասին էլի ոստեղ նաև կարող ենք ներառենք color bar որի միջոցով կարող ենք հասկանանք թե որ մասում ինչ տիպի արժեքներ են էլի այսինքն ինչքան գնումը վերև այդքան ավելի մեծ արժեքներ են ինչքան ներքև այդքան ավելի փոքր իսկ ստեղ 0-ին մոտ ինչ որ արժեքներ են ստեղ հա բան կա երկու տեսակի ինչ որ իհարկե ստաբիլիզացիոնը նույն բանն է ուղղակի հա այստեղ edge color ենք ավելացնում այսինքն կարող ենք ասենք թե այդ երանգյունների եզրերը ինչ գույնով պետք է լինի եթե հիշում եք այս k-ը սև գույնի համար էր սև գույնի ապավումներ դրա համար հիմա մենք տեսնում ենք սև գույնի sense ընդգծված բանը կա նաև wireframe գոչվող տենց ուրեմն տեսակի նկարներ էլի ինքը նույն նպատակի համար ծառայեմ ուղղակի ոնց որ անունն ասում ոնց որ լարերի միջոցով ենք այսպես ասած գրաֆիկը գծում ոնց այդ մակերևույթի մասին պատկերացում ենք կազմում ինչ որ լարերի միջոցով wire bar-ը թարգմանաբար լարա նշանակում դիտենց plot surface tense ֆունկցիայը կա, որը էլի մակերևույթը նկարելու համար է։ Երաչափ bar plot-եր կարանք գծենք, այսինքն ոնց որ սյուներից կազմված գրաֆիկներ, շուտ տվյալներ ենք ստեղծում։ Այս սկզբնական x y z post-ը որ ցած գրված է, դրանց միջոցով նշում ենք, թե այս սյուները որ կետերում պետք է լինեն։ Այսինքն կենտրոնի ինֆորմացիան ենք կարծեմ տալիս, այսինքն եթե x post-ը տպենք, մենակ ինքը 14-ից է սկսում, այսինքն x-ը ստեղ լավ էդ կետ, մեզ այդքանը չի օգնի, որովհետև պիտի մի հատ նախ հասկանանք, թե որը որն է, բայց ստեղ ամեն մի բանի այդ սյան կոորդինատն է երկչափ տարածության վրա։ Ու քանի որ z-երն է 0-ը դրված, այսինքն մենք ասում ենք, որ այդ սյուները պետք է սկսվեն xy առանցքի վրայից, իսկ իրենց բարձրությունն էլ արդեն տալիս ենք այս x size, y size, z size-երի միջոցով, այսինքն ոնց որ x-երի բանով ինչքան պետք է լինի իր չափսը, y-ներինով, մեկ էլ z-ով, այսինքն բարձրությունը ինչքան պետք է լինի։ Ու սենց է գույնն ենք տալիս։ Սրանց հետ կապված հարցեր կան։ Այս ուղղակի մի քանի օրինակներ են, որոնք պատկերացում են տալիս, բայց տարբեր էլի լիք օրինակներ կան, որոնք մենք չենք դիտարկում, բայց ընդհանրապես կարա ինչ-որ բայ ձեզ պետք է։ Բայց ենթադրվում է, որ այս տրամաբանությունը իմանալով մնացած բաները դուք դոկումենտացիայով կարաք նայեք ու պատկերացնեք։ Հիմա մյուս բաժինը նվիրված է բանը աշխարհագրական տվյալները պատկերել, այսինքն պատկերացեք ինչ որ կոորդինատներ ունենք ու ուզում ենք քարտեզի վրա այդ կետերի կոորդինատները, այդ կետերը պատկերենք, որը ամեն դեպս ռազմական գործում կարա շատ օգտակար լինի։ Այստեղ նախ մի քանի գործողություններ ենք անելու, տվյալներ ենք ներմուծելու, դաունլոդ ենք անելու, տվյալները zip ֆայլով են լինելու, իրենց unzip ենք անելու, ինքը ժամանակ առանց արտանելու, բայց մի քանի րոպե կսպասենք, այդ ընթացքում ես կներկայացնեմ, թե ինչի մասին է այս տվյալները։ Տվյալների մասին ինքը ինչ-որ ժամանակ թողենք անենք, եթե շատ երկար ժամանակ է։ Դե, իմաստը իմ մոտ բանը ցա 2 րոպե ա ցտալես, ասես այդ ընթացքում ինչ-որ բաներ կասեմ։ Տվյալների մասին ինֆորմացիա այս լինքով կարելի է ստանալ 6-ից ոնց որ 11 էջերում։ Sense that տվյալների մեջ արկա ինֆորմացիանը բացատրում ինչա, դա ինչ որ ID, տարի, ինչ որ կոնֆլիկտների հետ կապված dataset է, հա։ Ու ոնց որ ասում է, թե ոնց որ որ թվին, որտեղ ինչ կոնֆլիկտ է եղել, ինչ տիպի բան է տեղի ունեցել, այսինքն, չգիտեմ, պետության մասշտաբի ինչ որ կոնֆլիկտ է եղել, կարող է պետության ներսում է եղել, ինչ որ կոդավորում կա, դա այս տվյալների հավաքագրման համար երևի ինչ որ հատուկ բան է, բայց այս տվյալների մեջ շատ քիչ բաներ է պետք գալու, էլի հեսա կտենանք ինչ տվյալներ ենք մենք ուղղակի ողնելու։ Կոնֆլիկտի կողմերը
այդ տվյալները կան, կոնֆլիկտի անուն կա, օրինակ, չգիտեմ, մենք հիմնականում դիտարկելու ենք այս Ղարաբաղի հետ կապված տվյալները, որոնք այս dataset-ի մեջ կան, իհարկե ինչ-որ տվյալներ կարող է սխալ են եւ այլն, բայց մեզ հիմա ուզուտ գաղափարն է հետաքրքիր, տվյալների ճշտության վրա այդքան ուշադրություն չենք դարձնելու։ Այստեղ կողմերի մասին ինֆորմացիա կա, side A, side B, երկրների ինֆորմատ բաներն անուններն է գրված լնելու, այդ կոնֆլիկտի, այդ իրադարձության մասին նշված լնելու, թե այդ տվյալը որտեղից է, այսինքն ինչ-որ հոդվածի մեջից պետք է լինի, ու այնտեղ բաներ կա նաև, ասենք, կոորդինատներ կա, թե որտեղ է տեղի ունեցել այդ կոնֆլիկտը, latitude, longitude, նաև կա բաներ, ասենք, քանի մարդ է ոնց որ զոհվել ամեն մի կողմից եւ այլ, այսինքն մասին կարելի է կարդալ, եթե դες այդ հետաքրքիր է, տվյալները արդեն ներբեռնված են, 10 ոնց որ 6 մեգաբայթ, թե ինչ է, հեսա CSV file-ն է, հետո իրան պետք է կարդալ Pandas-ի միջոցով, ուրեմն 225,000 տող կա, 49-ը ցյուն։ Եթե առաջի 5 տողը պատկերենք, ասենց ինչ-որ բան է լինելու, տեսեք ինչ-որ Աղվանստան եւ այլն եւ այլն, ոնց որ այդ անկեսքով արդեն տարբեր ինչ-որ տվյալներ կան։ Հիմա մենք այստեղ ասվում է, որ մեզ հետաքրքիր է մենակ Ղարաբաղի հետ կապված ինֆորմացիան դիտարկել, ու մենք ուզենալու ենք քարտեզի վրա պատկերենք այդ կոնֆլիկտի հետ կապված տվյալները, մասնավորապես այս երկու սյուներն է մեզ հետաքրքրելու, դրա համար նախև առաջ ընդհանուր այդ մեծ dataset-ից մենք ուզում ենք պահենք մեզ հետաքրքրող տվյալները, իսկ մեզ հետաքրքրող տվյալները գտնվում են ոնց որ նախ մի հատ mask եմ ես ստեղծում, որի տակ ուզում եմ ներառեմ այն տողերի ինդեքսները, որտեղ որ կան բաները, այս բարերը, Արցախ, Ղարաբաղ, Արմենիա, Ադրբեջան։ Տեսեք, ստեղ ես օգտվում եմ vectorized string operation-ներից, որը ոնց որ ենթադրվում է, դուք ինքնուրույն պետք է նայեք, ես ոնց որ նախև առաջ սարքում եմ բաներ, փոքրատառեր, հետո ասում եմ, ուզում եմ տեսնեմ, թե որ տողերն են պարունակում այս բարերից գոնը մեկը, ստեղ սենց նշաններով ասում եմ կամ, կամ սա, կամ սա, կամ սա, կամ սա։ Այս նույն գործողությունը կարելի է անել նաև այս երկու տողերով, տարբերությունն է, որ մենք այս lower-ի փոխարեն regexp բանի library-ի միջոցով, որը regular expression-ը բաների մեթոդների հետ աշխատելու համար է, իսկ string-երի մեջ ինչ-որ օրինաչափություններ գտնելու համար, դրա համար այդ package-ի մեջ sense ինչ-որ մի հատ flag կա, որը կարանք մենք դնենք օրինակ ignore case, ինքը այդ դեպքում անտեսելու է string-ը ոնց որ մեծատառերով է, թե փոքրատառերով։ Այսինքն մեր համար տառը տեսակը կապ չի ունենալու։ Այս երկու բաները նույն գործողությունն են կատարելու, դրա համար դրանցից մեկը հիմա աշխատացնելա հերիքա, որ Արցախ data frame ենք ստեղծում, որը արդեն 200 քանի հազարամյա տվյալները սարքում է 718 տողանի տվյալ։ Այն այս 718 տողերում մեզ հետաքրքրող ինչ-որ ինֆորմացիաներ է։ Հիմա մի հատ նայենք conflict names-յան մեջ ինչ unique արժեքներ կան։ Տեսեք, ինչ-որ Ադրբեջան, Արցախ, Նագորնո-Ղարաբաղ, Ադրբեջան government, Republic of Artsakh, ինչ-որ civilians, Russia, Soviet Union, Nagorno-Karabakh, Russia, Azerbaijan, Armenian, Azeri. Սենց ինչ-որ տարբերակներ կան, որոնց մեջ հնարավոր է ինչ-որ բաներ լինեն, որ էլի մեզ հետաքրքիր չլինի։ Ասենք կարող է ներքաղաքական ինչ-որ կոնֆլիկտ լինի, որը օրինակ կարող է սրա տակ գրված լինի։ Հիմա դրա համար մի հատ հերթով նայենք, տեսնենք ամեն մեկի մեջ ինչ ինֆորմացիաներ են։ Օրինակ conflict name-ը SC, եթե դնենք ու դիտարկենք այս սյուների ինֆորմացիաները, տեսեք ինչ որ sense where coordinates բանկա, մի հատ սյուն կա, որը ասում է, թե որտեղ է տեղի ունեցել այդ բախումները, ու հիմա փաստացի բախվում է տեղի ունեցել կամ
հենց Ադրբեջանի ներսում է տեղի ունեցել գործողություններ ու նաև այդ կոնֆլիկտի բանը, որ նայում ենք, ամսաթիվը, որ նայում ենք, ինքը 90 թվականին ա եղել, որի ժամանակ դեռ հələ պատերազմը որպես այդպիսին բանը հələ տենց չէր սկսվել, էլի, այսինքն ու իրականում եթե այս բանը, որ նայում ենք ամսաթվով, ինչ որ Ադրբեջանի ներսում բախումներ ա տեղ ունեցել, հեսա ստեղ ես լինք եմ դրել, որ այդ ինչ որ ամոնի հետ կապած Black January ինչ որ տենց օրա Ադրբեջանում հետաքրքիր կարակ նայեք, բայց ամեն դեպքում էլ ես ոնց որ զուտ ասում եմ նրա համար, որ մեր հետ կապված չի էլ ես ամեն ինչը, դրա համար սա մեզ հետաքրքիր չի լինել։ Հետո նայենք, թե այս տեսակի կոնֆլիկտը ինչին ա վերաբերվում։ Դա էլի տեսակ ինչ որ ոնց որ էլի ներսում ա եղել, Գանջայ բանում ա եղել, քաղաքում ա եղել, ինչ որ կարճասած էլի ներքաղաքական հարցերի շուրջ կոնֆլիկտներ ա եղել, որոնք էլի մեզ հետաքրքրում, ու դրա համար հա ինչ որ մենք էլ ունենք այնպես ինչ որ դեպքեր, որ Արցախում ա տեղի ունեցել ու քաղաքացիական անձանց հետ ա կապված եղել, դրա համար այդ բոլոր տվյալները մենք դուրս կանենք, այսինքն 700 քանի տվյալներից հիմա արդեն ունենք 699 տվյալ, ու ստեղ ինչ որ բան ենք պատկերում, տեսնենք ինչ ա ինքը, հա տարի թվերից կախված բաներն ա, կոնֆլիկտների դեպքերը, ոստեղ որ ասում ենք կոնֆլիկտ, ինքը ասենք ինչ որ դեպքեր, որի արդյունքում ասենք մարդկային զոհ ա եղել եւ այլն եւ այլն, ինչպես կարելի է ակնկալել, ըստ պատերազմի ժամանակները շատ ասենք սպիկեր ունենք, հետո նաև պիկ ունենք 2016-ի ոչ շրջակայքում, իհարկե դա նորից եմ ասում, այս տվյալները ամբողջությամբ կարողա չեն համապատասխանում, էլ լիքը անճշտություններ կարան լինել այստեղ, որովհետև բաց աղբյուրներից ինչ որ հավաքագրած բաները, հիմա որ սյուները նայում ենք, այստեղ լիքը բաներ կան, որոնք մեզ այդքան հետաքրքիր չեն այս պահին մեր խնդիրը լուծելու համար, մեր խնդիրը կոորդինատները պատկերելն է, դրա համար ավելի շատ կենտրոնանանք այս լատիտյուդ լոնգիտյուդ սյուներին ու մի հատ նայենք տենանք արդյոք ինչ-որ բացակայող տվյալներ կան թե չկան, ու կարելի է նկատել, որ երկու սյուներում է չունենք բացակայող տվյալներ, այստեղ Any method-ն ենք կիրառել, որը մեզ ասում է գոնե մի հատիկ բացակայող տվյալ կա թե չկա։ Հիմա ես զուտ մենակ հանում եմ այդ տվյալները, լցնում եմ ինչ-որ array-ի մեջ, էլի, ու իհարկե array-ի չի, ինքը լինելու է շարք, ես զուտ վերցնում եմ այդ սյուների ինֆորմացիաները ու մի հատ ուզում եմ դիտարկեմ իրենց unique արժեքները, այսինքն չկրկնվող արժեքներն եմ մի հատ ուզում նայեմ, տեսնեմ արդյոք կան ինչ-որ abnormal տվյալներ, այսինքն ինչ-որ outlier-ներ, դա տեսնելու համար օգտվենք հիստոգրամից, որը մենք արդեն գիտենք ոնց ենք պատկերում, տեսեք ես այդ latitude ու longitude բաները առանձին իրենց կոորդինատները տպում են, եթե ստեղ հիմնական ինչ-որ կենտրոնացումներ ունենք 40-ի ու 50-ի կողմերում, կան նաև ինչ-որ առանձին կետեր, որոնք շատ ինչ-որ բան են, թռած են, էլի, կարող ենք իդեպ մի հատիկ տվյալ լինի կամ ինչ-որ մի քանի հատ, եթե սա 20-ին ա վերաբերվում, սա էլ շատ փոքր ինչ-որ բան է, հա իդեպ հիմա քանի որ ոնց որ ստեղ այս կետը այդքան էլ հասկանալի չի, թե քանի հատ ինֆորմացիա է այդտեղ, քանի հատ տվյալներ ունենք, դրա համար շատ հաճախ որպեսի մեր գրաֆիկը ինֆորմատիվ լինի, մենք օրինակ այս y-ների առանցքը կարող ունենանք լոգարիթմական մասշտաբով պատկերենք, այսինքն ոնց որ կոպիտ ասած y-ների առանցքի թվերը լոգարիթմենք ու նոր նայենք, հիմա ես այդ տեսակ այս y-scale բանի ֆունկցիայի միջոցով նշում եմ, որ ուզում եմ լոգարիթմական մասշտաբով նայեմ այս բանին, գրաֆիկին, այսինքն այս y-ի առանցքը արդեն լոգարիթմական մասշտաբով է պատկերված, ու դա ինձ հնարավորություն է տալիս ոնց որ շատ մեծ արժեքները եւ շատ փոքր արժեքները ավելի բան ձևով պատկերեմ, էլի, որ այդ ինֆորմացիան իմ համար համադրելի լինեն, հիմա տեսեք եթե ես այս կետը չանեի, իմիջալուց հիմա մենք box plot ենք դիտարկում, որպեսզի հասկանանք այդ
բաների ծրվածությունը կոորդինատների։ Նայես եթե սենց աշխատացնեմ, ինքը ճիշտ է, ինքը շատ բան չի լինում, փոփոխություն չի լինում, բայց կարան դեպքեր լինեն, որ այդ տարբերությունը շատ ակնհայտ լինի։ Նա եթե ես սենց էլի աշխատացնեմ, ամեն դեպքում ես բաները box plot-երի այդ chaps-երը մի քիչ ավելի համեմատելի են դառնում, ուստեղ կարելի է նկատել այդ outlier-ները, potential outlier-ները երկե, մենք հետո կհասկանանք նաև, որ այդ կետերը իրոք outlier-ներ են, ուստեղ ամեն դեպս մեկ մի հատ էլ ստեղում ենք outlier, սա 60-նա, սա 100-նա, ուստեղ ոնց որ այս գրաֆիկին նայելով կարանք որոշում կայացնենք, որ latitude-ները ոնց որ պետք է լինեն 50-ից ներքև ու longitude-երնը 60-ից ներքև, ու ոնց որ դուրս ենք թողում այս երկու կետերը։ Սա ոնց որ ենթադրում ենք, որ կարող է normal կետա, ուղղակի մի հատ դեպք է տեղի ունեցել այդ կոորդինատի վրա, դրա համար ինքը outlier-ը է դարձել։ Հիմա ստեղ ես ֆիլտրում եմ այդ բաները, մենակ դիտարկում եմ այն կետերը, որոնք outlier չեն, ու որպիսի բանը, քարտեզը պատկերեմ, ես մի հատ box եմ ստանում, այսինքն մի հատ քառակուսի կամ ուղանկյուն եմ ստանում, որը սահմանելու է, թե իմ քարտեզի վրա որ մասն եմ ես ուզում տեսնեմ։ Ես վերցնում եմ մինիմում ու մաքսիմում կոորդինատները, իրանցից հանում եմ երկու, գումարում եմ երկու, որտենց մի քիչ ինչ-որ ուղանկյուն ստանամ, որը կներառի բոլոր կոորդինատները։ Սա ես աշուտով կհասկանանք, որտեղ ես պետք գալու, ու հիմա պետք է բան անենք, ներմուծենք այդ base map կոչվող մոդուլը, որը ոնց որ collab-ի մեջ by default չկա, դրա համար մենք պետք է իրան install անենք, այս հրամանները աշխատացնելուց հետո ինքը պետք է որ install արվի։ Այս ընթացքում Ալեքսանը արցունի, հա։ Հա, ընդդեմ դուք մի հատ տվյալը բան թողեցիք։ Թողեցիք մեր բաները հետ, ինչի հետ մենք նշանացիք։ Այս բանը հետ, այս կետի հետ։ Հա։ Որտեւ ինքը կարող է իրականում outlier չի, ինքը ճիշտ է, այս մեր բանի հիման վրա outlier-ը, այսինքն մեր կետերի, մնացած կետերի նկատմամբ ինքը մի քիչ բանը հեռու է գտնվում, բայց դա կարա ոնց որ բնական պատճառով տեղի ունեցած լինել, այսինքն միատիկ շատ հեռու տեղ ինչ-որ կոնֆլիկտ եղած լինի ու զուտ մի անգամ դա տեղի ունեցած լինի, դրա համար ինքը կարա պատահի, որ նորմալ կետ է, բայց եթե մենք գրաֆիկը պատկերենք ու տենանք մի հատ շատ այնպես ինչ-որ աննորմալ կետ, որը ոչ Հայաստանի վրա է, ոչ Ղարաբաղի, Արցախի, ոչ Ադրբեջանի վրա է, այդ կետը արդեն էլի մենք տանը կարանք հանենք էլի, երբ ուզենք։ Հա, մենք փաստորեն դրա համար ենք անում, ոչ թե նրա համար, որ ընդհանուր տատայից դուրս է մնում, ընդհանուր ինչ-որ pattern-ից, այսինքն կարող է սախ տեղի ունենում մի հատ շրջ, մի հատ գյուղի մոտ ինչ-որ պայքարը, ու հետո այդ գյուղից մի 100 կիլոմետր այն կողմի վրա մի անգամ պայքար արնում, մենք էդ մեկ, էդ ելենք հետը վերցնում։ Տես։ Այնքան ժամանակ, ինչքան որ Հայաստանն ու մեր բանն է վերաբերվում տատային։ Հիմա եթե մենք այս կոորդինատները չհանենք ու պատկերենք, մենք անցած անգամ տենց ենք արել, էլի։ Եթե պատկերենք, կտեսնենք, որ ինչ-որ մի հատ մոլորակի երկիր, մոլորակի ինչ-որ մի հատ հեռու կետի վրա մի հատ բան է, իբր ցուցատալ է, թե կոնֆլիկտ է եղել ու մեր հետ կապված, որը փաստացի ասենք անհնար է, որ չգիտեմ, Ալյասկայի մոտ ինչ-որ մի հատ բան եղած լինի։ Հա, հա։ Դրա համար ինքը outlier-ը իրեն ջնջում ենք, բայց այս կետը կարող է նորմալ մի հատ կետ է, ուղղակի քանի որ քիչ է տեղի ունեցել տենց դեպք, ինքը դրա համար outlier-ը իր բնույթով, բայց մեզ հետաքրքրող խնդրի համար ինքը նորմալ տվյալ է։ Այնքան մեզ մեկը պետք է, հասկացա։ Մեզ պետք է, հա։ Հիմա ես որ սպասեցինք, տենց մենք install արեցինք այդ մոդուլը, հիմա սա աշխատացնելուց պետք է որ արդեն նորմալ լինի, մենք էլ սպասում ենք։ Այստեղ տեսեք, մենք այդ վերևում, որ այդ ուղանկյունը ստացանք, ստացանք նրա համար, որ տալու ենք կոորդինատներ, որոնց միջոցով կսահմանվի քարտեզի, աշխարհի քարտեզի այն մասը, որը մենք ուզում ենք տեսնանք։ Այսինքն մենք այդ մասը սահմանում ենք ըստ մեր ունեցած կոորդինատների, -2 + 2-ս ենք անում, որ մի քիչ line mass վերցնենք։
Այստեղ տարբեր գործողություններ են կատարվում, draw countries-ով, ոնց որ երկրների սահմաններն են գծում, որը հեսա կտեմեք, որ այդքան է ճիշտ չի, ինչ որ մայրցամաքների գծեր են, ու մնացածը արդեն մեր տվյալների ինֆորմացիան են գծում, այսինքն longitude, latitude կոորդինատներով, տալիս ենք հեսա, որ գրաֆիկը պատկերվի, որ այսքան երկար շրտեւում, մենք կհասկանանք, այս scale-ը ոնց որ ինքը կլորներով ցույց է տալու տեղերը, հեսա, ինչ այլոց աչքիս ենք կետը ամեն դեպքում դնում եք, այս կանաչ կետը այդ կետն է, որը մենք պետք է ջնջեինք ըստ երևույթին, այդքան ասացի, բայց ամեն դեպքում այդ կետն էլ էր ոնց որ outlier, հիմնական գործողությունները այս ըստ են տեղի ունենում, մեկ էստեղ մենք կետում ենք մենք, եկեք մենք դա էլ անենք ստեղ, եկեք մենք դա պտի հասկանանք, դա պտի հասկանանք, որ նա, եկեք մենք սորտավորենք, մետի longitude-ն է, այսինքն, լանս, ոնց ենք սորտավորում սանց, նով սորտի դով անենք, ես իմ մոտ, որ ձեր գրածը աշխատացրել եմ, նորմալ է, այդտենց outlier չկար մեջը, ինչ-որ բան երևի փոխել եք, ընթացքը։ Հենա, բայց հիմա երևում ավորեն հարը, բանը, outlier-ը։ Հետի ոնց թեք աշխատացրել եմ այդ մասը։ Հա, ես ինչ համ աշխատացրել եմ ովոտ։ Սի ամենը գրխավոր մասն եմ, որ բաց եմ թողը։ Ես արդեն նորմալ պետք է լինի, էլի։ Ուղղակի ես վանդակի վրա էլ անցել եմ, խոսացել եմ, անցել եմ։ Հիմա որ տպենք, արդեն նորմալ կլինի։ Որտեվ աննար էլի, մենք այդ բոլոր դեպքերը դիտարկել ենք այն վաղ, ու նորմալ գրաֆիկ ենք ստացան։ Ուղղակի մի բան մտածի, կարող է տվյալները փոփոխել են, այն չէ։ Ամեն դեպքում տարի չէր վառացել, որ մենք նախորդ անգամ դիտարկել ենք։ Բայց արդեն տեսակ ինչ տիպի գրաֆիկ է վերադարձում, ինչ որ կլորներ են, ու այդ կլորների չափսերը որոշվում են այդ տեղանքում մահացած մարդկանց քանակներով։ Մենք ընդդեմ ինչ որ scale բան ենք սահմանը ինչ որ մի տեղ, երևի ուղղանկյան մեջ ենք սահմանը, ու այդ scale-ով բազմապատկել ենք ոնց որ մահացած մարդկանց քանակները ըստ ամեն մի կողմի, էլի, ոնց որ ես A-ով նշանակված է Ադրբեջանը, B-ով նշանակված է Հայաստանը, ու նաև կա բանը քաղաքացիականներ տենց սյուն, որտեղ արդեն քաղաքացիական մարդկանց մահերի մասին է, ես ատեսեք, ոստեղ էլի եմ ասում, կարան լիքա անճշտություններ լինեն, բայց ընդհանուր գաղափարը այդ էգալն է, որ մենք կարում ենք ես բաների միջոցով տենանք, թե որ շրջանում ինչքան զոհեր են եղել և այլն, ու որ երկրից կամ որ կողմից, էլի։ Ստեղ անգամ նկատեք, որ Հայաստանի ներսում բաներ կան, տվյալներ կան, որ ամեն դեպքում կարող ենք էլի պետք է ջնջենք, ինչքան Երևանի մոտ ինչ-որ բաներ կա։ Բայց այս Նախիջևանը բանը նորմալ է, մի խոսքով սա մենք կատարեցինք Basemap այդ library միջոցով, բայց կան ուրիշ էլի գործիքներ, որոնք հնարություն են տալիս քարտեզների վրա կոորդինատներ պատկերել, օրինակ GeoPandas tens library կա, հիմա restart the right time, you know the test, եկ մի հատ restart չանենք, տենանք կարանք, ասենք անենք, ամեն դեպքում պետք է մի հատ restart անենք, restart runtime, բայց հիմա էլի պետք է տվյալները աչքիս ներմուծենք, runtime-ը run before կա, որ անում եք մինչև այդ մեր ընտրածը սա դանա, հա գիտեմ, ուղղակի ընդեղ ես բաներ ունեմ, չէ՞, դե data ենք քաշում եւ այլն, դա չեմ ուզում ավից կատարել, data-ն որովհետեւ չի ջնջվում, էլի, երբ որ մենք restart ենք անում, ես բոլոր բաները աշխատացրեցի, ոստեղ նկատեք, որ էլի կարանք ես query միջոցով ֆիլտրենք, թողենք մենակ են տվյալները, որոնք ըստ մեզ outlier-ներ չեն, այդ կոորդինատների հետ կապված, ու հետո որ աշխատացնում ենք ես վանդակը, ստեղծում ենք այդ GeoPandas բանի մեջ, package-ի մեջ, ասենց GeoDataFrame տեսակի կլաս կա, որից ստեղծում ենք ոնց որ data frame, բայց այդ data frame-ի մեջ յուրատկությունը այն է, որ մի հատ geometry tension-ը ավելանում,
որին մենք տալիս ենք կոորդինատներ ու այդ եթե նկատում եք, ստեղ էս արդեն տպել եմ ինքը ինչ որ օբյեկտ է, որը հետագայում օգտագործվելու է քարտեզի վրա, այդ ամեն մի կետը տպելու համար։ Այդ բանի վրա ուրեմն ստեղ ինչ նշանակում ենք, GDF-ով այդ data frame-ն է, իսկ այս GPD-ն այդ GeoPandas-ի հապավումն ենք սահմանել վերևում, որպեսզի ոնց որ մենք ստեղ մենք պետք է նշենք քարտեզը, որի վրա մենք ուզենալու ենք այդ կետերը պատկերել։ Այդ բանի մեջ, package-ի մեջ default քարտեզներ կան աշխարհի հետ կապված, ոնց որ այդ աշխարհի քարտեզն ենք վերցնում, ու հետո այդ քարտեզի մեջ թողնում ենք մենակ Հայաստանի հետ կապված մասը, ու ստեղ ասենք չգիտեմ, գույն ենք տալի, մեկ էլ եզրերը, թե ինչ գույնով պետք է կատարվի, ու հետո այդ բանի վրա այդ քարտեզը ոնց որ ինչ որ անուն ենք տալիս, ու այդ տվյալը տալիս ենք այս plot ֆունկցիայի access argument-ին, դա ասում ենք նաև կետերը ինչ գույնով պետք է նկարվեն։ Մտնում եք այս գրաֆիկը, որ գծվել է, ինքը դե հա, շոր շատ վատ տարբերակի Հայաստանի քարտեզն է, ու կետերը, որը նկատեք, որ սա ամեն դեպքում մի հատ կետ կա, որը ասենք երևի բակվում է, այլի ինչ որ ձևով ներառված այղը մեր տվյալների մեջ։ Հիմա չնայած, որ շատ վատ գրաֆիկ է սա, պատճառները մի քանիսն են, այնա, որ նորմալ Հայաստանի քարտեզ չկա, այսինքն մենք այդ դրա վրա չենք արել, եթե մենք նորմալ քարտեզ ունենանք, մենք ասենք կարանք էս GeoPandas-ը օգտագործենք ու ավելի սիրուն բան կստանանք, էլի, պատկեր կստանանք։ Բայց հիմա փաստացի մենք օգտագործել ենք ինչ-որ վատ մի հատ քարտեզ, դրա համար պատկերայինը ինչ-որ տեսնում եք։ Ուղղակի ասեմ հետևյալը, որ այս GeoPandas-ը ինքը բավականին հայտնի ու գիրառվող բան է, library այս քարտեզների աշխարհի գրտավյալները պատկերելու համար, ու զուտ այն, որ հիմա մեր այս դեպքում նորմալ բան չենք ստացել, չի նշանակում, որ այս բանը, package-ը անօգտակար է։ Ստեղ ուղղակի մեզ պետք է, որ մենք Հայաստանի հետ կապված նորմալ ինչ-որ մի հատ քարտեզ օգտագործենք, որպեսզի պատկերը նորմալ լինի։ Սա երկրորդ բանն էր, տարբերակներ, որ դիտարկեցինք, մի հատ էլ volume կոչվող բան կա, package կա, ինքը այս երեքից ավելի համեմատաբար ավելի լավ տարբերակ է մեզ առաջարկում, կոնկրետ Հայաստանի հետ կապված էլի, ստեղ ինչ-որ բաներ ենք վերցնում, ինչ-որ սյուներ, հա, բաներ, ոնց որ ֆիլտրում ենք այն սյուները, որտեղ կան բաներ, այդ մայրի հետ կապված ինֆորմացիա, ու ոնց որ ստեղ ես գումարում եմ, մի հատ սյուն եմ ստեղծում, որտեղ ոնց որ ընդհանուր բաներն են, մահացածներն են, դա էլ ստանում եմ բոլոր սյուները գումարելով իրար, իսկ թե Հայաստանի, թե Ադրբեջանի ու նաև քաղաքացիականների։ Այս տողում արդեն ստեղծվելու է այդ volume-ով բանը, քարտեզը, էլի latitude, longitude կետերն ենք առանձնացնում, ստեղ map object class-ից object ենք ստեղծում, տալիս ենք longitude, latitude-ների միջինները, ըստ երևույթին քարտեզի կենտրոնն ենք սահմանում, ու նաև կարող ենք տանք, թե ինչքանով zoom պետք է արվի, հեսա մենք կտենենք, որ կարանք ձեռով zoom անենք, ու այս start-ը նրա համար է, որ սկզբնական վիճակում ինչ մասշտաբի լինի մեր քարտեզը, ու արդեն ստե բաներն, որ այս հերթով կհասկանանք, թե ինչ են ենք էլի ստեղ անում։ Նախ քարտեզին նայենք, հեսա, որում հայերեն գրված բաները կան, երևի Google-ի քարտեզն է, կամ Սկով հա շատ նման է Google-ի քարտեզ։ Նման է, բայց կարող է Google-ինը չլինի, կամ Google-ից օգտագործված լինի, ասենք ինչ-որ leaflet, չէ՞, ուղղակի ինտերակտիվության համար է։ Ինչով է, հիմա ենթադրենք Google-ինն է, կամ Google-ինը չի, տեսեք, որ ասենք կարանք zoom անենք, չգիտեմ, հետո այս կլորների վրա ինչ-որ բաներ կարանք, ինֆորմացիա կարանք ներառենք, կարանք սահմանենք, թե այդ կլորի վրա կլիկ անելուց ինչ ենք ուզում տենանք, հեսա կհասկանանք, թե ինչեր ենք տպել ու ամինյան։
տեղկիրը այդ գործողությունները այսինքն այն որ մենք sans գետի վրա վանցնում ենք ինչ որ բանը վերադարձնում կամ կլիկ ենք անում ինչ որ բանը տալիս այդ ամեն ինչը արդեն այստեղ ենք սահմանել ինչ որ տեղում ստեղ data frame-ի վրա apply ենք արել այսինքն ամեն մի դա ոնց որ տողի տվյալը այսպես ասած մենք պատկերել ենք ինչ որ circle marker տենց class կա որի միջոցով բան ենք անում այդ գետերն ենք ստեղծում ու իրան տալիս ենք location մե բարձա կոորդինատներն ենք տալիս pop-up այսինքն այդ որ վրայով անցնենք ինչ ինքը պետքա վերադարձնի ստեղ տեսակ չէ pop-up ամեն դեպքում ոնց որ total text pop-up-ը անի վրա կլիկ անելուց հետո ինչ որ բան պետք է վերադարձնի, այսինքն ես 0-ն total text-նա, չգիտես ինչի կան երևի այնպես տվյալներ, որտեղ ոնց որ երևի կամ զոհ չի եղել, կամ ինչ որ պատճառով 0 է, tool tip-ով ոս երևի նշում ենք side asian tag ինչա գրած եղը ու տարբեր տողերի դեպքում տարբեր բանա ոնց որ գրված, այդ side an ոնց որ ոնց հասկանում ենք երևի ինքը ֆիքսված չի, այսինքն մի դեպքում երևի Հայաստանն է, մի դեպքում Ադրբեջանն է, հետո fill-ը նրա համար որ այդ կլորի մեջ գույն տրված լինի, radius-ն էլ շարավիղն է այդ կլորի, որը սահմանել ենք ըստ մահացած մարդկանց քանակի, ու հետո ոնց որ ասում ենք որ այդ օբյեկտ այդ բանը պետքա ավելացնենք մեր քարտեզի օբյեկտի վրա, այստեղ քարտեզի օբյեկտն ենք ստեղծում ու այս բոլոր կետերը ավելացնում ենք քարտեզի մեջ ու axis 1-ն էլ ուղղակի դրանով ասում ենք որ այդ axis 1-ը վերաբերվում է supply մեթոդին դիտենս այդ child can volume not not pop up I see այդի նրա համար ենք սահմանում այս տողը որ եթե ինչ որ միտեղ կտցնենք ինքը գետի կոորդինատները մեզ վերադարձնի։ Այսինքն եթե այս տողը չլներ, այս ֆունկցիան չէր աշխատի, էլի որ մենք քարտեզի վրա միտեղ կտեսնենք, ինքը կոորդինատները տար։ Ու վերջում վերադարձնում ենք զուտ այդ արդեն ստացված քարտեզը։ Դա էլ volume-ն է։ Հարցեր կան ստեղ։ Հարցեր չկա։ Հիմա արագ անցնենք Seaborn package-ի վրայով, ինքը Matplotlib-ի վրա կառուցված բան է, բայց իր մեջ կան ֆունկցիաներ, որոնք մեր գործը հեշտացնում են, ինչ որ գրաֆիկներ ստանալու համար։ Իրան import ենք անում sense, այ սովորաբար որպես SMS ապահովում ենք օգտագործում Seaborn-ի համար, ու չեմ շատ տվյալներ ստեղծենք, ինչ հավաց, անախ ստեղծում ենք style-ն ենք դրել, որ Seaborn-ի style-ով անի, այդ Seaborn-ը ունի իր style-ը, որը հիմա տեսնում եք, սկսնես գրաֆիկի գույները, հետևի պլանը եւ այլն, դրանք սա Seaborn-ի style-ով արված։ Հիմա ցույց տանք այդ ֆունկցիաները, որոնք օգտակար են։ Դա սա matplotlib-ով արվում, ուղղակի բանն է, style-ն ավիշ։ Այս Seaborn-ի մեջ կա kernel density estimation tense, դրա հիման վրա աշխատող ֆունկցիա, որ այս բանը KDE plot-ն է, իր միջոցով մենք կարողանում ենք ստեղծել բանի խտության ֆունկցիայի գնահատական, այսինքն եթե histogram-ը ինքը կոպիտ ասած խտության ֆունկցիան է, ուղղակի discrete ձևով ներկայացված, մենք այդ kernel density estimation ալգորիթմի շնորհիվ կարողանում ենք ստանալ ոնց որ այդ հիստոգրամի անընդհատ տարբերակը, որը ոնց որ հնարավորություն է տալիս մեզ մոտարկել ինչ որ բանի, ասենք փոփոխականի, այսինքն պատակամեծության խտության ֆունկցիան։ Մասա այդ վերևի հիստոգրամներին համապատասխանող բանը KDE plotter-ն է։ Իսկան խտության ֆունկցիայի գնահատականներն են, էլի։ Dist plot ֆունկցիայի միջոցով կարող ենք այդ երկուսը համատեղել, այսինքն համ հիստոգրամը ստանալ, համ էլ այդ իրանց խտությունները, խտության գնահատականները, էլի։
նաև կարանք երկչափի համար այս ամեն ինչ հաստանանք, այսքան մենք արդեն գիտենք, որ երկչափի հիստոգրամներ էլ կարանք ստեղծենք, ու դրանց համապատասխան այդ KDE plot-ը ինքը ասենց contour plot-ա վերադարձնում, որը պետք է պատկերացնենք արդեն երկչափի մեջ, ու ոնց որ ինչքան էս կլոր, այդքան ոնց որ այդ կետը ավելի մեծ արժեքներ է ընդունում, էլի, այսինքն ոնց որ միատ այդպես բլուր պատկերացրեք էլի, ոչ թե ձոր, այլ բլուր, որը այսքան տեղն է զբաղեցնում։ Հիմա այստեղ ինչ-որ էլի տարբեր բաներ կան, այս joint plot-ով մենք համ այդ histogram-ի բանն ենք ստեղծում, երկչափ histogram-ի համապատասխան այդ density plot-ն ենք ստեղծում, համ էլ ամեն մի առանցքի համար իր առանձին խտություններն ենք կարող պատկերենք, դա համար անում ենք joint plot, ստեղ նկատեք, որ այս with context manager-ը միջոցով մենք կարողանում ենք սահմանել style-ը, իսկ այստեղ style-ն ենք սահմանում, այս բլոկի մեջ ինչ պատկերում ենք, արդեն օգտագործվում է այդ նշված style-ը, ստեղ տեսեք այս kind-ը, որ դնում ենք hex, ինքը hexagon-ներով է պատկերում այդ histogram-ը, այլ ոչ թե ասենք այն contour բաներով, contour-ներով, էլի, hexagon-ները վեց անկյուններն էին։ Pair plot տենց գաղափար կա, որը շատ հարմար է այն դեպքերում, երբ որ մենք ուզում ենք միաժամանակ մի քանի feature-ների միջև կախումը կամ կապը հասկանանք, օրինակ iris dataset-ը ներբերնենք, որի հետ դուք արդեն հասցրել եք տնային շրջանակներում գործանել, այստեղ եթե մենք pair plot-ը աշխատացնենք, ինքը վերադարձնում է մատրիցային բանով, ասենց grid image տարբեր գրաֆիկներ, ուրեմն անկյունագծի վրա ինքը վերադարձնում է ըստ տեսակների, ասենք այստեղ տեսակներ գոյություն ունեն, որը մենք նշում ենք այս hue argument-ի միջոցով, ասենք այս սյունը հանդիսանում է որպես տարբեր կատեգորիաների սյունը, ու մենք ըստ այդ կատեգորիաների, օրինակ sepal length-ի բաներն ենք, այդ խտության ֆունկցիաներն ենք կարող պատկերենք, կամ անկյունագծից դուրս գտնվողները արդեն ոնց որ sepal length-ի ու sepal width այդ փոփոխականների կախումն ենք պատկերում, ու գույներով է նշում ենք իրանց տեսակները, այստեղ ինչ որ փոփոխականների նկատմամբ կարող ենք կախումը հասկանալ, օրինակ այս գրաֆիկին եթե ուշադրություն դարձնենք, այսինքն sepal length-ի փոքր արժեքների համար, ինչա petal length-ի էլի համեմատաբար փոքր արժեքների համար կարող ենք նկատենք, որ ասենք այս սետոզա տեսակի ծաղիկները ավելի անջատված են մնացածից, այնտեղ ինչ-որ բաներ ենք էլի կարող նկատենք, այս գրաֆիկը ինչ-որ տեսնում եք, ինքը սիմետրիկ է, այսինքն այն ինչ-որ ստեղ է, այսի որն է 4-ի 3-ն է, այսինքն 3-4-ը սրա հակառակ նկարն է, 3-ի 4-ն էլ այս է, 3 ու 4, ծոր S սրա բան, նույն նկարն է, էլի, կամ օրինակ սա S է հակառակ ձևով եւ այլն, այս pair plot-երը Seaborn-ի տենց հաջողված ֆունկցիաներից մեկն է, հիմա խոսանք histogram-ների մասին, բայց մի քիչ ուրիշ տեսակի, այսինքն որ մի քանի հատ histogram-ներ ենք մենք կարողանում գծել, էլի տենց grid-ի մեջ, այսինքն ինչ որ այսպես ասած մատրիցի մեջ մի քանի հատ գրաֆիկներ են գծում, այստեղ տվյալները ինչ որ ռեստորանի հետ կապված տվյալներ են, մասնավորապես ծոր թեյավճարների ինֆորմացիա է, ասենք հաշիվը այսքան է եղել, տրված թեյավճարը այսքան է եղել, հաճախորդը կին է եղել, չծխող, մի խոսքով ասած ինֆորմացիա է ինչ որ, ու դրա համար այդ face-ed grid ֆունկցիան օգտագործելով կարողանում ենք ասենց ինչ-որ պատկեր ստանալ, տեսեք մենք տալիս ենք data frame-ը, հետո տալիս ենք թե ոնց որ տողերը ինչ են ուզում լինի, այսինքն տողը մեր մոտ էս sex coach-ով սյունն է, իսկ սյունները բանը time coach-ով բան այդ feature-ն է, էլի, ու դրա համար հիմա տեսնում եք այդ time-ի տակ կա dinner, maker, lunch ինֆորմացիաներ, իսկ այդ
բանի տակ, սերի տակ կա male ու female տեսակներ, ու ըստ դրա ինքը բանանում վերադարձնում է tip as ensure percentage, այ tip percentage բաները, տվյալների հիստոգրամները։ Ընդտենց heat map-ը հասկանանք ինչ է ու տեսնենք որ Seaborn-ով կարողանում ենք heat map-եր ստեղծել։ Heat map-ը ընդհանրապես ոնց որ եթե ունենք matrix, այդ matrix-ը կարանք մենք պատկերենք ու հասկանանք թե այդ matrix-ի որ հատվածում ինչ տիպի արժեքներ են։ Ինչի անունն է heat map, որովհետև սովորաբար ոնց որ այդ heat map-ի միջոցով տենց գաղափարը այնա ոնց որ ուզում ենք հասկանալ թե որ հատվածում ինչ տիպի տվյալներ են։ Այսինքն օրինակ այս նկարի մեջ եթե նայենք, չգիտեմ, այս հատվածում, քանի որ տվյալները շատ են, դա ավելի մուգ է, իսկ այս հատվածը ավելի բաց է։ Ու էլ ինքան այս հնարավորությունը տալի տվյալները բազմաչափ կերպով պատկերել։ Ասենք այս մի հատ գրաֆիկի մեջ ոչ թե երկչափ ինֆորմացիա, այլ եռաչափ։ Ինքը իր մեջ ներառում է շաբաթվա օրերը, սեռը ու բանը։ Տրված ուրեմն ընդհանուր փակած հաշիվը։ Ու ոնց որ կկարդանք սա հետևյալ կերպ. Կիրակի օրերը, ոնց որ տղա մարդիկ ավելի շատ հաշիվ են փակում, քան օրինակ կանայք։ Ու սա իհարկե բան է, էլի, ոնց որ շատ խիստ ընդդում չի, բայց տվյալների վրա ամենայն դեպքում այնտեղ ինչ-որ ինֆորմացիա է երևում, կամ օրինակ աղջիկները, ուրբաթորը ավելի քիչ հաշիվ են փակում, չգիտեմ։ Սենց բան կարանք կարդանք, կամ կարանք այդ մեր թվերը ավելացնենք գրաֆիկի վրա, դա կատարվում է այս անոթ բանի միջոցով արգումենտի, այսքան annotate բառից այն կգալիս։ Իհարկե սա ոնց որ այդ heatmap-ի դասական օրինակ չի, heatmap-երը ընդհանրապես ավելի մեծ չափսի matrix-ներ պատկերելու համար են, բայց այս մեր data frame-ի վրա այս օրինակը ելի բավականին ցուցադրում է էլի իր միտքը։ Այստեղ ինչ-որ ֆակտոր պլոտեր կան, օրինակ դրանց միջոցով ինքանում այստեղ ֆակտոր պլոտ է, բայց կարծեմ դա փոխվել է դարձել է կատ պլոտ, այսինքն սա բանը category պլոտ պետք է լինի էլի ամեն դեպքում այստեղ։ Տեսեք, հիմա այստեղ box plot-եր ենք գծում, բայց էլի ամեն սերի համար առանձին box plot ու ամեն օրվա համապատասխան։ Այս box plot-ն է մեզ ընդհանուր գաղափարը տալիս, թե որ օրը ոնց որ ըստ սերի ինչ բաշխում է, էլի, բաշխում ունի այդ փակած հաշիվ, այդ փոփոխականը։ Ու էլի կարելի է նկատել, որ ուրբաթորը տղամարդիկ ոնց որ իրանց այդ փակած հաշիվների բաշխումը ավելի ծրված է, քան օրինակ կանանցը։ Ու մեդիանն էլ ավելի բարձր է, քան էլի կանանցը։ Ինձորը ստեղ մենակ շապատորնա, որ այդ բաշխումների մեդիանները հավասար են, էլի մնացած օրերը ոնց որ տղամարդկանցը ավելի մեծ է, քան կանանց փակած հաշիվների մեդիանը։ Ո՞վ էր հարց տալիս։ Արամ, հիմա այդ Saturday-ը օրինակ տղամարդկանցը, որ ներքևի մասը ոնց որ ավելի կարճ է, քան վերևի, այդ ոնց մեկնաբանենք, հա։ Հա, դա ոնց որ դառնում է, որ նվազագույն արժեքը տղամարդկանց կողմից վճարված ավելի մեծ է, քան օրինակ կանանց կողմից վճարված նվազագույն արժեքը։ Այսինքն, այստեղ մեզ գաղափարը տալիս այդ տվյալների ծրվածության ու բաշխվածության մասին, էլի։ Տղամարդկանց հաշիվ, փակած հաշիվները, ասենք, չգիտեմ, երևի 8-ից են սկսվում, բայց կանանցը, չգիտեմ, շատ է։ Տղամարդկանց ու կանանց միջև էլ այդ հենց box plot-ի իմաստով այդ ներքևի մասը ոնց որ ավելի կարճ է, քան վերևի մասը, չէ՞, կապույտից։ Այդ նկատունաս այս մասը ու այս մասը, հա՞։ Դուք չեմ տեսնում դեր կուրսորը որտեղ կոնկրետ։ Այս հիմա չի երևում այդ մկնիկը։ Սխալ տեղաց վստոլես։ Երևում է։ Հիմա տերևում է։ Երևի մոնիտորի չափերից է, որ տարբեր է։ Չգիտեմ, իմամ։ Լավ, դու մի հատ հարցը բանը որ ձևակերպի, ես փորձեմ հասկանալ իմ պատասխանը ինչու։ Երրորդ կապույտ քառակուսը որ հասկացել եմ։ Իրանից ներքև, ասես մի հատ գիծա ու ներքև ու մի հատ էլ վերևից գա այդ նույն գիծը։ Այո։
մեր վերևինը ավելի երկար է, քան ներքևինը։ Ինչ պետք է իրենք հավասար լինեին։ Չէ, դա պարտադիր չի ընդհանրապես։ Դա կախված է, ասենք, կոտավյալների բաշխվածությունից։ Ասենք, եթե այս տեսքը նշանակում է, որ ավելի շատ տվյալներ կուտակված են բանի մոտ, ասենք, այս ավելի քիչ թվերի մոտ, քան ավելի մեծ թվերի մոտ։ Ասենք, այդ կոսը սցենարը կլիներ, օրինակ, նորմալ բաշխված տվյալների դեպքում։ Որ ասենք, հիմնական կենտրոնացումը կլիներ մեդիանի շուրջ, իսկ այն մնացած հատվածում սիմետրիկ ձևով, այդ սիմետրիկը պետք է բան անենք, էլի նշենք այդ բառը հատուկ, որ եթե քո բաշխումը լինի սիմետրիկ, այսինքն, ասենք, ինչ-որ կենտրոնացված թվի շուրջ մի կողմից, մյուս կողմից անմատաբար հավասարաչափ լինեն տվյալները բաշխված, այդ դեպքում դու այդ պատկերը կունենաս, բայց հիմա, քանի որ այս փոփոխականի դեպքում ավելի շատ կենտրոնացումը փոքր հաշիվների կողմն է, քան թե մեծ հաշիվների, դրա համար մենք ունենք սենց ինքը կոչվում է skewness, էլի այս գաղափարը, այս բաշխումը ավելի ոնց որ թեքված է դեպի փոքր հաշիվների կողմը, իրեն այս գաղափարը սենց պատկերացրեցիր, թե չէ։ Հիմա ես եթե սրա հիստոգրամը պատկերեմ, ինքը այսպես մի հատ բան է լինելու։ Իվարքան ստեղ բոքսի տեղը եթե հիստ գրեմ, մոսա երկը չի լինի, մեծագիկ մենք փորձենք։ Չէ, հիստ չկա։ Այս կամ ոնցորս ենց սարա լինելու, որ գագաթը մի քիչ ավելի ձախա, քան կենտրոնը։ Ապրես, ապրես։ Այսքան այդ կենտրոնացած արժեքը լինելու է, սպասի, կանամ ստեմ նկարը։ Այսպես մի հատ բան է լինելու, ասենք եթե… Իսկան հիմնա այդ մեդիանը, մեդիանը այս կոմերը ինչ-որ մի տեղ է լինելու, ու ինչքան գնալու ենք մենք այս կոմ, ավելի շատ փակած հաշիվները ավելի քիչ են լինելու։ Ու դրա հաշվին ասենք մենք այս հատվածում ավելի շատ բաներ ունենք, դեպքեր ունենք, ասպես ասած, կան թե այս մասերում։ Դա, դա, հասկացա, մերսի։ Իսկ իրենք հավասար կլինեն, եթե այսպես լինեն, էլի։ Ու իհարկե լավ չգծեցի, բայց նորմալ բաշխում տես, որ այս մասում ու այս մասում սիմետրիկ լինեին։ Շարունակենք, հա, էլի, կարելի է տեսնել, որ մենք ոնց որ բազմաչափ գրաֆիկ ենք իրականում ստանում, թեկուզ որ երկչափում ենք այդ ամեն ինչը նայում, բայց ինքը մեզ բազմակի ինֆորմացիա տալու, տարբեր կողմերից մեր տվյալներին կարողանում ենք նայել։ Ինչ պլոտերի միջոցով սա արդեն ոնց որ մի անգամ տեսել ենք, որ էլի կարողանում ենք հասկանալ երկու փոփոխականների միջև կապը, այսինքն հիմա այստեղ tip, մեկ է total bill փոփոխականների միջև կապն ենք ուզում հասկանանք, ու տենց որ տրամաբանորեն մտածում ենք, կարելի է այնպես մի հատ հիպոթեզ առաջադրել, որ ինչքան հաշիվը մեծ է, այդքան մարդ ավելի շատ թեավճար է տալիս, ու ընդհանուր առմամբ կարելի է նկատել տենց ինչ-որ օրինաչափություն, էլի այստեղ տեսեք, օրինակ total bill-ը որ 50-ի կողմերն է, այդ դեպքում սոնց տվյալներ կան ստեղ, որ ասենք թեյավճարը էլի բավականին մեծ է եղել, չնայած հիմնական կենտրոնացումը գտնվում է այս հատվածում, բայց էլի կարելի է նկատել, որ ինչքան մեծ է ընդհանուր հաշիվը, այդքան թեյավճարները անմատաբար ավելի մեծ են, ուստի մի քանի դեպքեր կան, որ քիչ է թեյավճարը, բայց ընդհանուր դեպքում կարելի է նկատել, որ օրինաչափություն կա վիզուալ ձևով։ Այս վերևում այդ հեքսագոնների միջոցով ենք պատկերել, բայց կարելի է նաև սովորական կետերով պատկերել, ու նաև այստեղ տեսեք ռեք sense մի հատ բան կա, որ ինքը regression դառի համար է, մենք դրա մասին ավելի շատ կխոսենք machine learning-ի ժամանակ, բայց եթե ձեր մեջ կարող արդիքներ, որ արդեն գիտեն regression-ի ինչ բան է, ինքը ոնց որ մենք շուտ փոփոխականների միջև կախում պատկերացնելու համար կամ ինչ-որ մոդելավորելու համար օգտագործում ենք ռեգրեսիա։ Տվյալ դեպքում հիմա ինքը այս գիծը, որ գծել է, ռեգրեսիոն գիծն է գծել total bill ու tip փոփոխականների միջև, ու ինքը sense գիծ այրանից ներկայացնում, որը մեզ թույլ է տալիս ասել, որ գոյություն ունի ինչ-որ գծորեն կապ այս երկու փոփոխականների միջև total bill ու tip։ Մենք մեկնաբանելուց կարող ենք ինչ-որ տենց բաներ ասել, որ օրինակ ինչքան հաշիվը մեծ է լինում, այդքան թեյավճարի չափսը մեծ է լինում։
իհարկե էլի է ամեն ինչը դեռևս գրաֆիկորեն ենք ասում, բայց սա կարելի է ավելի ֆորմալ ձևակերպել, եթե բանը քանակական տվյալները մենք ստանանք, էլ այսինքն այդ ռեգրեսիոն վերլուծությունը անենք ու արդեն ավելի ֆորմալ ձևակերպենք այս մտքերը։ Բավի։ Ան կապոտ գծիկողը բաց կապոտ ինչ որ բան կա, այդ ինչն է։ Ինքը տենց սխալի բան է պատկերում, ինչ որ լոգիկա ավել, այսինքն ասենց ուղիղ գիծ է ինքը գծում, բայց հնարավոր է այդ գծի շեղումներ լինեն։ Իսկան ինքը ոնց որ այդ գծի նկատմամբ այդ հնարավոր շեղումների չափսն է գծում բաց գույներով։ Ուրեմն բար պլոտը տենց կարանք գծենք, այսինքն սենց օրինակ ինչ որ էլի սերից բա կախված, փակված հաշիվների չափսերը, իսկ այս գծերը այդ հնարավոր ոնց որ էլի էրորներն է ցույց տալիս, այսինքն ոնց որ միջինն է երևի ստեղ ցույց տալիս ու դրանից հնարավոր շեղումները, ըստ երևի ստանդարտ շեղումների էլի, ըստը ուրիշ data set ենք ներբեռնում ու ուրիշ տեսակի գրաֆիկներ ենք ստեղծում, չաստեղ այս data set-ի հետ կարծեմ մի շուտ գործ արել ենք, հիմա ստեղ տարիներն ենք թողում ու մի շուտ նայում ենք թե քանի տվյալ կա մեր data set-ի մեջ ամեն մի տարվա վերաբերյալ, ստեղ ոնց որ այս data set-ը հայտնաբերած մոլորակներն էին ինչն էին ամեն տարվա համար։ Մոստով կարելի է տեսնել, որ 2011-12-ի կողմերը ինչ որ պիկեր կան, այստեղ ավելի բանը բազմաչափ է գրաֆիկը, այսինքն նայում ենք թե մեթոդիտակ ինչերն էին, որ մեթոդիտակ հենց խոսքը մի շոր փոփոխականի նկատմամբ նայում ենք բաների, թե ինչ եղանակով են ըստ երևույթին հայտնաբերել այդ մոլորակները ու ամեն տարի քանի հատ հայտնաբերվել, սկսած կարելի է ինչ-որ բանը պատկերել։ Հիմա տեսեք, ստեղ լիքը տվյալներ կան, որ շատ փոքր են ու չի զգացվում իրենց մեջ տարբերությունը, այսպես դեպքերում էլի կարելի է օգտագործել լոգարիթմական սքեյլը, որը ավելի ինֆորմատիվ կլինի։ Ստեղ շամիշոն ինչ ձևով է ինքը մեզ ներկեն, ստեղ հասկանանք legend order set y scale ու մի փորձում ենք set ինչա այսպես անենք։ Սենց եղավ։ Գաղափարը հետևյալն է, որ հիմա մեր y-ների առանցքը լոգարիթմական մասշտաբով է ու դա մեզ հնարություն է տալիս մի քիչ ավելի լավ պատկերացնել այդ տարբեր տարիների այս մեթոդների միջև կապը, էլի, այսինքն ինչ սենց նայենք, ինչ այս մյուս ձևով, տեսեք, ստեղ ինչ որ կան շատ մեծ արժեքներ ու դրանց կողքին այս փոքրները նորմալ չեն երևում, թե այդ քանի հատ տվյալ կա, բայց որ լոգարիթմական մասշտաբով ենք անում, դա արդեն մի քիչ ավելի լավ է երևում։ Հա, այսօր ստեղ կանգ կառնենք։ Մեզ մնացել է այս թեմայի շրջանակներում ծանոթանանք Plotly package-ի հետ, որը հնարավորություն է տալիս ավելի ինտերակտիվ գրաֆիկներ ստանալ, կարող եք ինքնուրույն մի քիչ նայել իրան, հետո մյուս դասին, որ համեմատաբար արագ անցնենք, հետո օրինակներ կա, որ gradient descent այդ ալգորիթմը պատկերենք, իրան պատկերացնելու համար մեկ էլ ինչ որ միտեղ ունենք նկարներ ենք նայել պատկերելու ու այդքանով data visualization կավարտենք։ Ես ոնց որ ասեցի, այսօր մի քիչ ուշ արդեն ձեր այս շաբաթվա տնայինը կգցեմ ու մնացածը արդեն կշարունակենք մյուս դասին, եթե հարցեր չկան այսօր այսքանը։